Օգտվելով արեցից նաև պետք է շնորհակալություն հայտնեմ մեր բոլոր գործընկերներին, ովքեր այս ընթացքում թե տարբեր միջազգային կազմակերպություններում, թե տարբեր օտարերկրապետությունների ուշադրությունն էին հրավիրում ստեղծված իրավիճակին։ Պետք է նշեմ, որ ցավոք սրտի բավարար չեն մեր բոլորի ջանքերը, հաշվի առնելով, որ շրջափակումը շարունակում է մինչ օրս, բայց սա միակ ուղղությունն է, որ մենք բոլորս պետք է ավելի ակտիվացնենք բոլոր ջանքերը, որպեսզի Ադրբեջանի վրա լուրջ միջազգային ճնշում գործադրվի և այն բոլոր որոշումները թեկապված կլինի ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանի որոշման պահանջները և մյուս կոչերը, որոնք այս ընթացքում հնչել են տարբեր միջազգային կազմակերպությունների կողմից, Ադրբեջանը այդ որոշումների պահանջներին հետևի։ Հաշվի առնելով, որ իմ գործընկերները թե Արցախի պետական նախարարը, թե մարդու իրավունքների պաշտպանը անդրադարձել են արդեն հիմնական ստեղծված իրավիճակին, երևի արդեն հարց պատասխանի ձևաչափով պատրաստ են ներկայացնել ստեղծված իրավիճակի հետ կապված մեր անելիքների հետ կապված հարցերին պատասխանել տալ, թե այլ հարցերին։